Իսկ այժմ պատկերացրեք այսպիսի իրավիճակ դեպք ապահովագրական ընկերությունում. Տիգրան և Վաչը. Բարև ձեզ, սեսի ապահովագրական ընկերություննա։ Այո, ապան է, մեքենայիք ուզում ապահովագրել։ Ապա, եթե ապա, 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 հումոներ եմ անում, էրի, սնց հումոներ եմ անում, բայց… Ինչով կարող ենք օգնել, ասեք։ Ես իրականում ես վերջերս բեսամ ստրախով կեքի մեջ եմ ընգե, բեսամ, բեսամ ստրախով կեքի մեջ, ու քանի որ մի կյանք ենք մենք ապրում, թողնում ու հերանում։ Դրա համար ես ուզում եմ ինձ ապահովագրեմ մի այլ տիպի էր, ուսս մի ուրիշ ձևի ուզում եմ ապահովագրված ազգամ ինձ ես մոլորայքի վրա, դրա համար ուզում եմ ապահովագրեմ ու ուզում եմ սկսեմ մեքենայիցս ապահովագրությունը։ Շատ բարի, մեքենայից, ինչ ենք ամասաց։ Ու մեքենաս ուզում եմ ապահովագրեմ Եթե դու լավ չհասկացար, արի մոտիկ տարատար ասեմ, Ֆ, Ու, Լ, Լ, ֆույլ, ու խոսքի էն տիպի ֆույլ, որ կցենք ինձ կխպեն, ես կխպեն, պրինի պրիատնիշի լադոկա խոսքի տակից կարտերը դղկացելը, կարտերը գղկացելը, մի խոսքով սս դալտոնիկ բիձա եմ հավքե միամիտ։ Ոչ մապը սաղ էլի։ Անում ենք, անում ենք։ Են մելքիները էլ չեմ ասում, որ լուկից հոտագալի տր զանգում եմ ձեր ագենտին, մի անգամից հոպ գալիսա հոտը վերաստումա, կամ ասենք մի ամիտ բացիկը բացվելա, ատամով կպել եմ, ճղել եմ բացիկը, տր զանգում եմ ձեր ագենտին, մի անգամից գալիսա բացիկը տանումա, մի հատ կրիստալնի գուս չպխումա, բմբուլները դնումա մեջը, կարդումա, բերումա բացիկը, որովհետև իմ ստրախա, որ Պորյուսը որնա։ Որնա։ Ֆուլ ընգեր, ֆուլ ընգեր։ Ահա, հա, դուք ասեք ինչ տեսակ եք ուզում էց ստրախովքեր, որ մենք կարվանանք ասեք։ Ես ինձ հիմա հետաքրքիրա կցենք այդ ֆուլի մեջ, ասենք մտնումա, որ ենթադրենք խփել են իմ մեքենայից, ու պրի հետեն են սենց ասում են, դու ես մեղավորվան, որ զանգեմ ձեր ագենտները դուբինկեքով կգան, կլխկեն դրան։ Եթե մտնում ես ստրախովանյայի մեջ։ Փողին մնաթի հարկ, եթե դուք ուզում եք փողը վճարում եք, հա, իհարկե։ Դե ուդեմը միած էս տուպիկովի սիտուացիա եմ առաջադրում։ Պատկերացրիա, ես Մոսկովյանից իջել եմ աճ, ես Տերյանով սենց իջնում եմ իմ համար, ու մեկ է Սայատնովայան, դա մի հատ Ռաֆայելո, մի հատ Ռաֆ։ Սենց հետևից ես թույլս ես կտեսնում ա այն տիպի, որ ասենք այն համարի կողքի պլասմասն ամենակ ճակ է։ Հա, փոքր մետ։ Ասենք դուս եմ գալի, ես տեն մեն պլասմասն ա, ուրիշ վաղթ ասում ենք ձյաժյան, ինչ ուզում ա մետաղյա թիթեղին թող լինի, բայց հիմի մի վարկյան, ես ունեմ ապահովագրություն, տր զանգում եմ մի անգամից ապահովագրական իմ ագենտին ու ասում եմ, մուր է Սարա Կարոջի վեկալում ես ամենա սուպեր կլեուշի սոս ինձը, ու թապով նստում ես ավտոտ վազելով գալիս ես, պիտի իմ պլասմասը սոս ինձես, պիտի իմ պլասմասը սոս ինձես, ուսս միատ կիրիմ, մատիկ սնց ավտոները սես Սայատնովան բլակի դովկա եմ արել, Տերյանիս չեն կարում իշտեն, Սայատնովես չեն կարում, էտա ոտև իմ պլասմասը պիտի սոս ինձվի, ինգեր, իմ պլասմասը բլակի դովկա եմ արել, սաղ քաղաքը, ու դրուք հիմի մեկը անսնա, միատ Մի հատ վայրի վերո ավտոյով անցնում ա ու ինձի քֆրտում ա ավտոյից, յանես ի՞նչ փդովկա ես արել, հայրեն ասած հայհոյտում ա, հիմի դրա պատասխանը դուք եք դրում, դրա պատասխանը դուք եք դրում, ես հասկանում եմ, որ օֆիս ա, եսի դրա մատես չեմ գոտում, բայց դե դուք եք դրում։ Այդ ամենի պատասխանը իհարկե մենք վերցնում ենք մեր վրա, տալու ենք, որ կարող եք հանգիստ լինել։ Դուք ասեք, որ ինչ եք ուզում։ Բա, այդ եմ ընդհամեն ասում, քաղցը սիրտ։ Այդ դուք ասեք, էլ ինչ տեսակ եք ուզում լինել։ Բայց դե դուք եք դա։ Կասեք, էլ ինչ տեսակ եք ուզում լինել։ Դա սենս մի հատ սիտուացիա եմ առաջադրում, ենթադրենք ես ավավոտը զարթնել եմ, մեկ է նկատում եմ, որ ճնճղուկը կղղելա պատբրիսիս։ Ապահովագրված ա իմ մաշտեն, ճնճղուկն է կղղելա պատբրիսիս։
Դու պատկերացնում ես դեր ապովագրական կամպանյանին ինչ կղի մեջ անգնում աղպել։ Անգնում աղխի, որով հետև իմ ստրախա, որ պորյուսը որն է։ Ֆուլ է։ Ոչ, ընգեր, ֆուլ է, ընգեր։ Ֆուլն է իմ ստրախա, որ պորյուսը դրա համար դուք պտի գաք ու սարքեք, աղպջան։ Դե մենք հենց դրա համար ստեղծված ենք, որ միանգամից զանգահարեք, գաք, մենք ամեն ինչ տեղում սարքենք։ Լավ, իսկ հիմա ասենք էլի տեսակ եք ուզում լինի։ Դուք օրինակ, ասենք, մեքենա ունք, մեկ է մոր սիրտ ցե պոշկեն ապահովագրում եք։ Մեքենա ունք մոր սիրտ ցե պոշկեն։ Էդ ի՞նչ է։ Ոնց։ Ենթադրենք ես օրինակ Զեյթունից գնում եմ Արաբկից համայնք իմ սեմեյնի գործերով։ Ինչով, ինչով, ինչով եք գնում։ Ես իմ կույս պրադոյով գնում եմ Արաբկից ու ճանապարհի մի հատ պատածի պակետով մի հատ էսկլաս գղք բակավոյ ստիկլոյիս մեջ ավտոս ջարդես ես գնց ունքս բացվավ մերս իմացավ սիրտը ճմլվավ ախպեր ավտո ունք մոս սիրտ ցեպոշկեն ընգեց դե իհարկե անում ենք մենք նույնիսկ մարդկանց ենք ապահովագրում 100%-անոց մարդկանց եք ես ուդեմուն ուզում եմ իմ անձս ֆուլ ապահովագրեմ ընգեց ֆուլ ընգեց Որովհետև ապը գիտես ինչ տիպի ֆուդ, որ գցենք շնորհոքն է քանդվե, տր զանգում եմ ագենտը գալի կզում կոշկում է շնորհոքը։ Ասենք պզուկա հելե զանգում եմ ագենտը գալի չտտսնում է, ասենք ցեպը սա իջած միամիտ տենում եմ, տր զանգում եմ, բայց դե ոչ չենք այդքան խայտադա կլինի, մինչև ագենտը կարող է ուշ է գալի։ Ես իմ ձեռով իմ ցեպը բարձրացնում եմ, բայց ագենտին մի հատ չորփում եմ։ Բաբոնս Կամ ենթադրենք, ասենք, բանը չոլկես է խառնվե, չնայած որ չոլկես խառնվի, ես կթողեմ մեկը կպնի իմ չոլկին, արա, ես կդզեմ իմ չոլկեն, հոպ, ու ագենտին չնայած արժի մի հատ է ճլոտի տալ, ես ուզում եմ ինձի աղպետ ֆուլ ոշմ ապավագրեք, ընգեր, իմ դու ջոգիր, արա, խի պիտի ինձի տենց անեք, դու ջոգիր, խի պիտի սաղ է դրանք արվի, որովհետև իմ Ապավագրական պոլյուսը ո՞ն է։ Ֆուլ է։ Ո՞չ, ամենալավն է ու ամենաթանգն է։ Էդ էլ պրոստ է։ Ճիշտ ասած չեմ կարողանում ձեզ հասկանալ, մեկ է ես մեր մյուս աշխատակցին կանչեմ, ինքը կարողանա ձեզ հետ լեզու գտնել, էլի։ Էլ կանչի ցենանք հետո, որ լեզու կարա գտնի մեր հետ։ Ռադիո դախպես։ Եդա բադի ու աղբը ջան։ Ինչ տվախով կես ուզում բդատ։ Աղբը դես ինչ տվախով կա ունեք։ Ֆուլ է։ Ֆուլ է։ Աբ ֆուլ ունի։ Ֆուլ է, ալա բադի ծասը ֆուլ է։ Բայ աղբը դես այդ